Հայտնաբերվել է մթերք, որը պաշտպանում է Ալցհայմերի հիվանդությունից։ Ամերիկացի և հնդի գիտնականների խումբը պարզել է, որ ֆենխոլ բնական միացությունը, որը գտնվում է ռեհանի տերևների մեջ, կարող է պաշտպանել ուղեղը Ալցհայմերի հիվանդությունից։ Նրանց աշխատանքի արդյունքները հրապարակվել են Fertina Portal-ում, հաղորդում է Science Daily-ին։ Նշվում է, որ ռեհանի բուժիչ ազդեցությունը պայմանավորված է աղիքների միկրոբիոմի վրա ազդող մեխանիզմներով։ Ուսումնասիրության ընթացքում հեղինակները ուսումնասիրել են ուղեղի և աղիքի փոխազդեցությունը մոլեկուլային մակարդակում, որոշելու, թե ինչպես դա կարող է ազդել ճանաչողական հմտությունների անկման վրա։ 144,000 բնական միացությունների վերլուծությունը ցույց է տվել, որ ֆենչոլը, որը ռեհանին տալիս է անուշաբույր հոտ, կարող է նվազեցնել ուղեղի նյարդոտոքսիկության մակարդակը։